Բարեկամ, բարեկամներ, ես ուզում ասեմ, որ ես երեկ վերադարձա Հայաստանից և բոլոր միջոցառումներին մասնակցել եմ, սկսած դեկտեմբերի 1-ի հանրահավաքից, և այն բոլոր մտահոգությունները, որ դուք այստեղ հայտնում եք, ես պետք է դրանք ամրապնդեմ և ավելացնեմ. Հնդիրն է, որ մենք խոսում ենք, հիմա մի քիչ պիտի խոսանք, փոխենք մեր խոսալու ձևը. Մենք պիտի սկսենք խոսալ Հայաստանը որպես բռնապետություն։ Դա մի քիչ անսովոր բաներ եմ ասում։ Գարնանը արդեն գնում էր հանրահավաքի ժամանակ, հենց մասնավորապես նշում էին, որ գնում ենք դեպի բռնապետություն։ Ես հիմա կարող եմ հաստատել, որ Հայաստանը բռնապետություն է։ Հայաստանը soft dictatorship, փափուկ բռնապետություն է, նրանք չեն կրակում աջուձախ, բայց այն ինչ որ անում են, դա բռնապետություն է։ Հենց սկսենք դեկտեմբերի 1-ից։ Դեկտեմբերի 1-ին, երբ որ հանրավակը նշանակված էր, ՀԿ-ի խոսնակը ասաց, որ նրանք չեն վախենում այդ հանրավակներից։ Ուն ասել մի րոպե ես կանեմ եւ ասեմ, ՀԿ-ն որդեգրել է ստախոսության սուտ խոսալու քարոզությունը, խոսալու սուտ խոսալու ձևը, նրանք որդեգրել են որպես իրենց պաշտոնական գործունեության ձև։ Խոսնակը դեկտեմբերի 1-ին հայտարարում է, որ իրենք չեն վախում։ Դա սուտ է, հերթական սուտ է, երբ որ աշկերտ տեսա, բոլոր ճանապարհները փակել էին։ Բոլոր ճանապարհները փակել էին դեպի Երևան։ Երկու մարտիկ եկան ազատության հրապարակ, ես սկսեցին պատմել այդ ճանապարհի մասին, կոնկրետ փաստերով են խոսում։ Երբ որ երկու ավտոբուս մտեց Գյումրիից, ապա պայմանավորված նստեին գային ամսի մեկին Երևան, երկու ավտոբուսի վարորդներին ահաբեկել էին։ Երկու ավտոբուսի վարորդներն էլ վախեցան քշեն այդ ավտոբուսները։ Մարդիկ փոխանակ ավտոբուսներով գային, տաքսիներով եկան, տաքսին արժի 12,000 դրամ, Գյումրիից Երևան 20,000 դրամ իրանք վճարեցին միայն թե հասնեն ազատության հրապարակ։ Դա ոչ բոլորը կարողացան անեն, կրկնում եմ, ՀԿ-ն շամպես վախենում է իր հետ սեփական ժողովրդից և ստում են նրանք։ Երկրորդը, փակվեցին Աբովյանի ռեգուլյար երթուղիները, նույնիսկ մարդիկ, որոնք չպիտի գային ազատության հրապարակ, պետք է գնային աշխատանքի, դրանց վախի, սրսափած վախի պատճառով չկարեցան աշխատանքի գնան։ Նորից կրկնում եմ, ՀԿ-ն ստում է, երբ որ ասում էր, ամսի մեկին հայտարարեց, որ իրենք չեն վախենում, իրենք շամպես վախենում են, և վախենալու բան ունեն, որովհետև ես ոչ մի ապացույց չգտա, որ ՀԿ-ն որևէ մեկը ՀԿ-ին սատարում է, չգտա այդպիսի ապացույց։ Նրանք ասում են, բայց իրանք հավաքեն ազատության հրապարակը, նորից ստում են, չեն կարող իրանք հավաքեն, չունեն իրանք, իրանք կարան հավաքեն, երբ որ ես տեսա հազարավոր ոստիկաններ կանգնած էին, հազարավոր ոստիկաններ էին կանգնած, չեք պատկերացնում, քանի ձևի ստորաբաժանումներ էին կանգնած, պաշտպանում էին ՀԿ-ի շահերը, ՀԿ-ի շենքի դեմ, չեք պատկերացնում ՀԿ-ի շենքը ոնց էր պաշտպանվում, շամպես վախենում են ժողովրդից։ Եվ եթե իրանք կարծում են, որ կհավաքեն ազատության հրապարակ, ստում են, ես նորից եմ կրկնում, իրանք սուտ ասելը դրել են իրենց քաղաքացիական կենտրոնում, չեն կարող իրանք ազատության հրապարակի նույնիսկ կեսը հավաքել, միակ ձևը, որ նրանք կարող են անել, այնպես, ոնց որ հանրաքվեն, նրանք խաբեցին հանրաքվեի ժամանակ, պետք է հրամաններ արձակեն այդ բոլոր ոստիկանները, հազարներով որ կանգնած էին, քաղաքացիական հարու հագուստ հագնեին գային ազատության հրապարակ, զանգեին իրենց բոլոր ծառաներին, իրենց վերեին, այդ մի գուցե այդ հրամանների տակ կեսը հավաքվեր։ Չունի ՀՀԿ-ն այսօր ոչ մի հենարան չունի Հայաստանում։ Այդ սահմանադրական փոփոխությունները, որ արեցին, ոչ մի հենարան չունեն, ոչ մեկ, ես ման եկա, հազար ձևի հանդիպումներ եմ ունեցել, հազար ձևի, ես իմ իմացածը կարող եմ ասել, չկա այո ասող կթել եմ մեկ հոգի իմ բարեկամների մեջ, որի կարծիքը շատ հարգում եմ, այդ մեկի դիմակ ես կթել եմ տասնյակ և տասնյակ ոչ ասողներ, տեսել եմ ավտոբուսների մեջ խոսացող ուղևորներ, տաքսիների մեջ, տեսել եմ իմ բարեկամների մեջ, իմ ընկերների մեջ, իմ ծանոթների մեջ, Մոսկվայից եկած իմ ընկերների մեջ,
տեսել եմ անծանոթ մարդկանց հետ խոսելուց, տեսել եմ օթանավակայանի պաշտոնյաների մեջ, բոլորը ոչ են, բոլորը զզվելով են խոսում այս իշխանությունից, զզվելով։ Հայաստանում միապետություն է։ Սրանից հետո ես խնդրում եմ, որ բոլոր թուրքայերը մոռանան այս հայկական միշտ այդպիսի բարի վերաբերմունքը Հայաստանի քաղաքական էլիտային, եթե ինչ-որ մեկ այդպես էր վերաբերվում, միանշանակ պետք է վերաբերվել որպես միապետություն։ Ոչ մեկ անվնաս իրան չի զգում, ոչ մեկ իրեն չի զգում, որ կարող է հանգիստ դուրս գալ և իսկ խոսք արտահայտել, ոչ է, պարզապես 80-90% ոչ է, եթե 10%-ն էլ իրենց նվեր են տալի, 10%-ն էլ չկա, չկա այդ 10%-ը, իրանց նվեր, 80-90%-ը ոչ է։ Մարդիկ բոլորը ասում են ոչ, և քանի որ միապետություն է, բռնապետություն է, ասում են չեն կարող դուրս գալ, աշխատանքը կորցնեն, եթե ես չկորցնեմ, կգան քերուս աշխատանքը կանեն, ահաբեկչությունը սարսափելի քանակությամբ ահաբեկչություն է, որևէ մեկը, որ միա շարժվի, նստեցնում են էկրանների վրա, ամբողջը ցույց են տալի պայքարողների, բոլոր օրգանի աշխատողները պարտավոր են այդ էկրանների վրա տեսնել իրենց ծանոթ մարդկանց, պարտավոր են գնալ սկսել այդ ծանոթ մարդկանց բարեկամներին ահաբեկել։ Եթե դա ահաբեկչություն չի, ինձ ասեք որն է, դուք ինձ ասեք կանգնեցեք, էլ չասեմ։ Սարսափելի բաներ է կատարվում Հայաստանում հենց հիմա, ու դրա հեղինակը Սարգսյան Սերժն է իր ՀՀԿ կուսակցությունով, լուծումը միակն է, այդ մանդատը ՀՀԿ-ի պետք է հետ վերցվի, հենց այսօր պետք է ՀՀԿ-ից մանդատը հետ վերցվի և հանձնվի նոր Հայաստան ճակատին ժամանակավոր կառավարություն ստեղծելու համար և ապագայում ընտրություններ կազմակերպելու համար, այլ ընտրակ չկա, չկա, ինչքան ուզում եք քննադատեք ընդդիմադիրներին, բայց մի րոպե կանգնեք և կենտրոնացեք ՀՀԿ-ի վրա, բավական է ընդդիմադիրներին քննադատել, այն ռեսուրսը ու այն ստախոսությունը, այն միապետությունը, որ ՀՀԿ-ն է կազմակերպում, դա սարսափելի ռազմեր չափերի է հասել, սարսափելի, ամբողջ Հայաստանն է դրա մասին խոսում, Հայաստանում ՀՀԿ-ին սատարող մարդ չկա, պաշտոնապես ասում եմ ինքնատիկը, չկա, բոլորը զզված են և օգտագործում են ատել բառը, օգտագործում են զզվել բառը, այդ դա են օգտագործում ՀՀԿ-ի կապակցությամբ, երրորդ բառը, որ օգտագործում են, վախում ենք, այս երեք բառն է, որ ամբողջ օրը բոլորիս լսում էին, զզվում ենք, ատում ենք, վախում ենք, այս երեք բառն էի լսում, ամբողջ օրը բոլոր տարբեր մարդկանցից լրիվ պոլիտեխնիկի դասախոսներով ասացի, օդանավակայանի պաշտոնյա աշխատողներով, ավտոբուսներում, որտեղ ուզեք, գլխավորը ես ուզում եմ նշեմ, որ Ազատության հրապարակից դուրս, Ազատության հրապարակ հետև պարզ է իրենց կարծիքը, իրենք չեն բախում և արտահայտում են, Ազատության հրապարակից դուրս բոլորը նույն ձևի են մտածում, բոլորը, բայց վախը, այդ երրորդ բառը, որ ես կրկնեցի, վախը, բռնապետություն է և բոլորը վախում են, ազատամարտիկի տղան, զոհված ազատամարտիկի տղան պայքարում է Ազատության հրապարակում, լֆիկ Սամոն իրան առաջարկում է 20,000 դրամ, որ նա հետ կանգնի ու ոչ քվեարկի, ինքը գիտեք ինչա պատասխանել այդ տղային, լֆիկին, ասել է ավել լավ այն հորը հանեք ձեր ցուցակներից, բայց ես գնում եմ Ազատության հրապարակ, լֆիկ Սամոն այդ 20,000 արկում դրամով փորձում էր, և կոնկրետ օրինակներ եմ ասում, ինչքան ուզեք կոնկրետ օրինակներ բերեմ, անձնական, թերթերը մոռացեք ամեն ինչ, բոլորը գալի Ազատության հրապարակում պատմում էին, միայն այդ պատմասների քանակը սարսափելի քանակ է, սարսափելի, լուծումը մենակ միակն է, ընդդիմությունը կազմակերպել է հարթակ, ընդդիմությունը պատրաստ է ձևավորել, նոր Հայաստանը պատրաստ է ձևավորել ժամանակավոր կառավարություն, խոսքը ժողովրդինն է, քաղաքացիները պիտի դուրս գան, այդ որը վախի մտնոլորտ է ստեղծված, նրանք դուրս չեն գալի, գաղտնիքը սա է, միակ գաղտնիքը դա է, որ վախի մտնոլորտ այնքան է, որ տեսնեք, միայն տեսնեք ոստիկանության քանակը, ես այդպեսի քանակ չեմ տեսել, չգիտեմ, ինչի հետ համատեմ, ես ընդհանրապես չեմ տեսել, տենց ասեմ, այդ ձևի քանակ, տարբեր սպառազինություններով, ինչ ասես, ամեն մի
պետական կառավարման այդ հիմնակների առաջ կանգնած, որոնք ասենք թե սահմանադրությունով կամ օրենքներով ամրագրված են. Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամրագրված չի որպես պետականորեն պաշտպանվող հիմնար. Այնքան ոստիկան, ինչքան ես այնտեղ գիշերը ժամը 4-ին տեսա, չեք կարող պատկերացնել. Երբ որ խոսակցություն է գնում, լավ, 3 հոգի ընդամենը այս ժողովրդից մեր խոսքը կենտրոնական ընտրական հանձնաժողովին լսելի դարձնենք, չլուծվեց այդ հարցը, չլուծվեց ու չլուծվեց. Ստեցին, այդ ոստիկանապետ ոստիկան են ասում. Սուրծ սոպի հետևից ես հիմա կգնամ կդասավորեմ, մի ժամից հետո եկանք նորից նույն խոսակցություններն ա սկսում, ոնց որ մի ժամ առաջ չէին խոսացել դրա մասին. Մի ժամ հետո նորից նույն բանակցությունները, որ մեզ եթե չեք թողնում անցնենք մոտիկ, թող իրանք մոտենան. Նորից գնում է Տոսիպյանը, չգիտեմ, 5-րդ կարգին հատ անպատասխանատու մարդ է հրավիրում. Այդ մարդուն ասում են, ինչու ես եկել, ասում է, ես եմ եկել. Ինչու ես եկել, դու ոչ մի պատասխանատվություն չես կրում, մեր բաները չես կարող, դե ոչ մի պատասխանատու չի գալիս. Վախում են ժողովրդի հետ խոսալուց, վախում են, վերջ. Այդքան հազարավոր ոստիկանների ներկայությամբ վախում են ժողովրդի հետ խոսան. Ինչ արդա ձեզ ասում, որ հազարավոր ոստիկանների ներկայությամբ իրանք վախենում են ժողովրդի հետ խոսել ուղղակի, ինչ է դա նշանակում, ինձ բացատրեք. Ես երբ որ հիմնադիրի տղաների հետ խոսում էի, ես մի բան ինձ ասեցի, հարգելի հիմնադիր Գոյթրան, որ դու քանտոս գնաք տուն, այդ մտքի վրա մի քիչ մտածեք, որ հանկարծ հիմնադիր Գոյթրանը ժիրերեն, շուռ եկան ու գնացին տուն, ի՞նչ ա լինելու, զրո. Միակ ուժը, որ հիմա հետևողականերեն իրենից ուժ ներկայացնող բանը, դա Նոր Հայաստանն է և հակնել զուգահեռ է աշխատում. Եվ մյուս կողմը բևեռացել են սերժականները, դաշնակցությունը և ԲՀԿ-ն։ Այդ դաշնակցությունը դարել է խեղ կատակություն, բոլորը ձեռ են առնում, բոլոր, ամբոլ քաղաք, էլ ԲՀԿ-ի մասին չեմ ասում, դրանք ընդհանրապես գրպանի կուսակցություն է դարել, մոռացեք ԲՀԿ-ն։ Դաշնակցությունը հիշեք մենակ նրանով, որ Արտասահմանում ինչ-որ գործեր են անում, Հայաստանում մոռացեք։ Զավթած կուսակցություն է, այն խեղ կատակները, որը ղեկավարում են դաշնակցությունը, դա ծիծաղելի է, ամբողջ հայ ժողովրդը ծիծաղում է դաշնակցության վրա, հերիք է, բավական է արդեն, լուծեք այդ հարցը ձեր ղեկավարների, չեք լուծում, իսկապես խեղ կատակություն է դառնալու այդ դաշնակցություն կուսակցությունը, մենք չենք անողը դա, հենց դուք ինքներդ եք անում, ու ժողովուրդը, ու դաշնակցությունը։ Գնացել են երևի մի պորտֆելի կամ երկու պորտֆելի համար ծախվել են, վերջ, այդ է դաշնակցությունը, անընդունելի է, թող իրանք մտածեն, իրանք իրանց են անում, մենք չենք անում, ոչ մի բան մենք չենք արել ինձ, իրանք իրանց փչացնում են, վերջ փչացնեն իրենց ճանապարհը դա է, մենք իրանք չենք սպասելու, մենք անցնում ենք առաջ, առաջ անցնելով ասեմ հետևյալը, միակ պրոբլեմը Հայաստանում այդ վախը քաղաքացիների մեջ վերացնելու է։ Սա համար մեկ խնդիր է, վախը քաղաքացիների մեջ եթե վերացրեցին, հայական մի օր չի մնա, չունի հիմք, չունի սատարող, չունի ոչ մի հենարան հայական, ունի մենակ ոստիկանություն, բռնապետություն սարքել է և վախի մտնոլորտ է սարքել և դա, միայն դա ունի։ Այդ ես նորից եմ ասում, ոստիկաների մեջ, օդանավակայանի ես անձամ պաշտոնական աշխատողների հետ, բոլորը զզված են, եթե ոստիկանության մի քանի պարագլուխների հանենք, դերջ ոստիկանությունը մելն է, ժողովրդի հետ կողն է կանգնելու։ Ինչպես հիմա հարցը մնում է միակ և ամենագլխավորը, ինչպես ժողովրդի վախը հանել իրենց մեջից, որ իրենք տեր կանգնեն իրենց քաղաքացիական իրավունքներին, դուրս գան հրապարակ, մանդատը հետ կանչեն ՀՀԿ-ից, մանդատը հանձնեն ժամանակավոր կառավարություն ստեղծելու համար Նոր Հայաստան ճակատին և հետևենք, թե ինչպես Նոր Հայաստան ճակատը տեղեկավարի անցումային ժամանակաշրջանը և ինչպես կկազմակերպի նոր ընտրություններ, սա է ելքը։
Ես խնդրում եմ ձեզ բոլորին, ձեր բոլոր բարեկամներին, ճանաչողներին ասեք, ինչպես վախը ամենք ներկա բռնապետական Հայաստանում, ինչպես վախը ամենք քաղաքացիների մոտից։ Սա համատարած հիվանդություն է եւ շատ մարդկանց կարիք կա ռուսաստանում։ Սփյուռքը պիտի հասկանա այդ բռնապետություն վառը գլուխները մտնես պետք է։ Որն բռնապետների հետ գործում է։ Մենք շատ ուշադիր հիմա հետևելու ենք ասում, արդեն հայկական հիմնադրամի համար մենք հայտարարություն արել ենք։ Հիմնադրամի բարի հոգաբարձուների խորհրդում այդ բռնապետը նստած է հոգաբարձուների խորհրդում։ Ոնց կարող ենք մենք բարև ասենք որևէ գործ ունենանք այդ նման կազմակերպությունների հետ։ Ընդհանուր բարեգործականը բռնապետը գալիս է Վաշինգտոն, գալիս է Նյու Յորք, վազելով գնում են հանդիպում են իրանց հետ։ Բարեկամներ, բռնապետի հետ եք հանդիպում, գիտեք դուք դա։ Դուք գիտեք, որ մի քանի տոկոս սփյուռք ներկայացնելով այնպիսի տպավորություն է, որ բռնապետին սփյուռքը ընդունեց։ Ոչ, սփյուռք փորձվի, բռնապետները կամ իրը որևէ պարագլուխ գա Լոս Անջելեսում բաս դռներով հանրավականի։ Փորձվեն, մի հատ փորձվեն։ Փարիզ եկավ դաշնակցությունը քարոզի համար, դռները բաց էր։ Ինչքան դաշնակցական են, այնքան էլ ոչ դաշնակցական։ Կարծում եմ, այդ հանդիպման ժամանակ դաշնակցությունը շատ լավ մեսիջը ստացավ։ Մի խոսքով, բարեկամներ, մենք սպիրտում հասնում ենք գործի, ավելի լուրջ գործի, և պետք է դա հասցնենք տեղ։ Հայաստանը կկործանվի այս հայերների ձեռքում։ Շտապ պետք է հայերից մանդատը հետ գցնել և դրանց պաշտոնազուրկ անել։ Դա կարող անել միայն ժողովուրդը։ Այսքանով ես վերջացնում եմ, շնորհակալություն։